Սիրելի հայրենակիցներ, Տիկին Մանասյան, Մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցն են քննարկում մի դահլիճում, ուր սուտը, հայհոյանքը, ատելության ու թշնամանքի խոսքը սովորական են, բռնությունն էլ լեգիտիմացված։ Սա այն ամբիոնն է, որտեղից քաղաքական մեծամասնությունը ոչ միայն քաջություն չունի խոստովանելու, թե իր թիմի սեփական զրոյական կետը պատմական ինչ ողբերգության հանգեցրեց, այլև մեղավորների նշանակման արշավում հասել է խորենացուն։ Երեք ԿՊԱ-ական պատգամավորներից մեկը այս ամբիոնից գոհունակություն հայտնեց, թե լավ է, էլ ընդդիմությունը Արցախից չի խոսում։ Խնդիրը ոչ այնքան այս սուտ հաստատումն է, այլ այս դիվային նախադասությունը բարձրաձայնելու թեթևությունը, ասես վերջինիս կատարյալ երջանկությանը Արցախի ցեղասպանությունն էր պակասում։ Եվ բնականաբար այս միտքը սերվել է Փաշինյանի երբեք այսքան սուվերեն չենք եղել համոզումից։ Այո, պարոն Կոնջորյան, միթե ձեզ համար պարզ չէ, որ իրական եւ պատմական Հայաստանի հակագիտական հակադրությունը, հայոց ցեղասպանությունը հարցականի տակ դնելը, ազգային ինքնութենական արժեքների թիրախավորումը, անպատժելիության եւ ամենաթողության մթնոլորտը խեղում են հայ հավաքականության քաղաքակրթական եւ մշակութային ընդհանրությունը։ Միթե պարզից էլ պարզ չէ, որ կրթության նորաձևության արշավը նախընտրական քարոզարշավ լինելուց զատ նաև ազգային տրանսֆորմացիայի ծրագիր է, ինչը Փաշինյանը չի էլ թաքցնում։ Եվ ես եւ ինձ նման հազարներ քաղաքակրթական ընդհանրություն չունենք այն վարչապետի հետ, ով օրերս այս դահլիճում տեսախցիկների արչև քաղաքական օպոնենտների հասցեին, որոնց թիկունքում 300,000-ից ավելի ՀՀ քաղաքացիներ են, 5 րոպե շարունակ միգուցե եւ ավելի հնչեցնում էր վեր ընկեք տեղներդ, ձեններդ կտրեք, համբալ, կկոխեմ ԱԱԾ պատվալները եւ այլն։ Ես եւ ինձ նման հազարներ քաղաքակրթական ընդհանրություն չունենք այն տեսակի հետ, ով դատավորներին վնգստացող է ասում, դատարանները շրջափակելու հրահանգ տալիս, ով անարգում է հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին։ Եվ ես ինձ նման հազարներ քաղաքակրթական ընդհանրություն չունենք այն տեսակի հետ, ով թքում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու երեսին, մնում անպատիժ ու դեռ միկին պատգամավորի հասցեին էլ հնչեցնում, թե քո վրա թքող չկա։ Ես եւ ինձ նման հազարներ քաղաքակրթական ընդհանրություն չունենք այն տեսակի հետ, որի Շարասյան անիվների տակ հղիկին է տապալվում ու մնում անպատիժ։ Ես եւ ինձ նման հազարներ քաղաքակրթական ընդհանրություն չունենք այն տեսակի հետ, որը ոհմակով ոստիկան լինի թե թաղապետ, հարձակվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու վրա եւ մնում անպատիժ։ Ի վերջո ես եւ ինձ նման հազարներ քաղաքակրթական ընդհանրություն չունենք այն տեսակի հետ, ով հարցականի տակ է դնում 3-րդ հանրապետության ծննդականը, անկախության հռչակագիրը։ Այս ցանկը կարելի է երկար շարունակել եւ պիտի կույր լինել չտեսնելու օրեցօր խորացող ներազգային պառակտվածության վիհը։ Նաեւ կույր լինել չտեսնելու, թե պարլամենտական երկրի հենց այս գլխավոր ամբիոնը ատելության, թշնամանքի, ոչ պրոֆեսիոնալիզմի եւ ապատեղեկատվության ինչ գեներատոր է եւ ցավոք թե ինչ արհամարանք կա պարլամենտական երկրում ազգային ժողով այս ինստիտուտի նկատմամբ։ Անպատժելիությունն ու անարդարությունը կերել են երկիրը։ Անգամ միջազգային կառույցներն են արձանագրում գործադիրի ձեռքում իշխանության կենտրոնացումը, բռնությունները, դատական ոլորտի բարեփոխումների տապալումը, մարդու իրավունքի եւ հիմնարար ազատությունների ոտնահարումները։ Այն, որ իշխանությունների ուժի աղբյուրը ոստիկանապետությունն է, քաղաքական հակառակորդների դեմ հալածանքներն են եւ դատաիրավական համակարգի կամայականությունները, երեք այստեղ հաստատեց նաեւ քննչական կոմիտեի նախագահը իր խոսքով։ Հանրահավաքներում ոստիկանության անիրավաչափ գործողությունների, բռնությունների, ընդդիմադիր պատգամավորների նկատմամբ խոշտանգումների, արգելված լուսաձայնային նռնակների ապօրինի կիրառման դեպքով որևէ ոստիկանի նկատմամբ մեղադրանք չի հարուցվել եւ դա այն դեպքում, երբ վերջիններիս ոհմակային հարձակումները արձանագրված են։ Նաեւ 200-ից ավելի կալանավորված ակտիվիստներ, որոնց խոշտանգումը շարունակվել է բաժիններում, որոնցից մեկ-երկուսին էլ ես անձամբ եմ ներկա եղել կամ հետևանքներին։
Այն, որ իրավապահ մարմինների բռնությունների դեմ բացակայում են արդյունավետ պատասխանատվության մեխանիզմներ, արձանագրվել է նաև Human Watch-ի 2025-ի զեկույցում։ Ես շատ եմ այս ամբիոնից անդրադարձել կալանքի որպես խափանման միջոցի ֆետիշացմանը։ Հակառակ ՍԵՊԱ պարտավորությունների 2023-ի համեմատությամբ կալանքները աճել են 12%-ով։ Եվ ահա օրերս Գյումրիում նվաստացված գիշերազգեստով կալանավորված կնոջ դեպքը։ Սա ուղղակի խայտառակ մի փաստ է, եւ ոչ էլ ես կարող եմ որևէ քաղաքակրթական ընդհանրություն ունենալ այս փաստի հետ։ Իսկ դուք ԿՊԱ-կան, հատկապես կին պատգամավորներ, արդարանում եք, թե համբալը չեք լսել կամ չեք տեսնում ոստիկանական ամենաթողությունները։ Եվ այս նաև ընդհանրական այն համոզումի միջավայրում, որ Հայաստանում մարդը պաշտպանված չէ, մենք քննում ենք ՊԻՊ տարեկան զեկույցը։ Տիկին Մանասյան, բնականաբար հարց է առաջանում։ ՄԻՊ ինստիտուտը եւ ձեր 916 էջանոց տարեկան հաղորդումն ու մոտ 350 էջանոց զեկույցը ինչ են փոխում մեր կյանքում։ Պատասխանը գտնում եմ հենց ձեր այդ զեկույցում, ու նշված է, որ 365 առաջարկություններից ընդունվել են ընդամենը 45-ը, կարծեմ մոտ 12%-ը։ Բնականաբար անվտանգային եւ բարոյական այս խորը ճգնաժամ ապրող երկրում բոլոր խնդիրները Տիկին Մանասյան ես ձեր վրա բարթելու կանխակալություն չունեմ, բայց այդ դուք եք հրապարակորեն հայտարարել եւ հպարտորեն, որ ոլորտի լավագույն երիտասարդ մասնագետն եք, հետեւաբար ձեր ինքնագնահատականին եւ հատկապես առաքելությանը համապատասխան գործունեություն է ակնկալում հասարակությունը եւ մեզանից յուրաքանչյուրը։ Տիկին Մանասյան, ձեր վստահության աստիճանը պայմանավորված է քաղաքական ազդեցության